Ամբողջ մոտեմ հրավիրում Գերամ Սիմոնյանին Սասնա Ծռեր կուսակցություն, հաջորդ պատրաստվի Զարուհի Փոստանջան Երկիր Ծիրանի կուսակցություն։ Հարգելի նախագահ, հարգելի մասնակիցներ, ներկայանամ Գերամ Սիմոնյան Սասնա Ծռեր համայնական կուսակցության ներկայացուցիչ փաստաբան։ Այսօր ցավոք ես չկարողացա լսումներին ամբողջությամբ, ամբողջ ցավալով ներկա լինել, մասնակցել, լսել բոլորիդ կարծիքները, սակայն այնինչ ես հասցրեցի լսել, բավարար էր գնահատելու համար, որ իրականում հիմնական հարցերը շատ քիչ մարդիկ բարձրացրեցին, շատ քիչ բանախոսներ ընդհանրապես խոսեցին կարևորագույն հարցերից մեկի մասին, որին վերաբերյալ նոր նաև ինձ նախորդած բանախոսը արտահայտվեց, դա վստահության խնդիրն է։ Հիմնական խնդիրը, մենք կարող ենք շատ լավ օրենք գրել, կարող ենք շատ լավ ցանկություններ այդ օրենքում ներառել, այստեղ դալիճում վստահաբար շատ հետաքրքիր առաջարկներ նաև լսվեցին, բայց հավատացեք, մենք քանի ունենք վստահության դեֆիցիտ, մեր որևէ բարի ցանկությունը կմնա այդպես էլ բարի ցանկություն։ Մի սարյուն չի ստանա։ Հետևությունը ո՞րն է։ Մենք ստացել ենք այս անվստահությունը, մեծ անվստահության, այս բացական անվստահությունը ստացել ենք նախկիններից, ստացել ենք նախին քաղաքական համակարգից, եթե այդպես ընդհանրապես կարելի է կոչել մի համակարգ, որը իրավության մեջ հանցագործեր և հանցավոր, իրավության մեջ մի համակարգ էր, որը զավթել էր պետականությունն ու պետությունը, և տարիներ շարունակ, տասնյակներ շարունակ ընդամենը զբաղված էր ներխմբային, ներանձնական շահերի բավարարմամբ։ Հետևաբար, եթե մենք խոսում ենք քաղաքական ընդհանրապես համակարգի առողջացման մասին, նախ եւ առաջ պետք է ազնվություն ունենանք եւ առաջին հերթին քաղաքական ուժը, այս պայն իշխող, քաղաքական գնահատական տալ ամբողջ ժամանակահատվածին, որը նախորդել է 18 թվականին։ Մենք ունենք հսկայական ժառանգություն, բացական ժառանգություն, որին պետք է գնահատել, գնահատական տալ։ Մենք առանց իրավական գնահատականի, առանց իրենց անուններով կոչելու չենք կարող առանջարկել։ Մի պարզ տրիվիալ հարց. Որևէ մեկը կարող է ինձ ասել, ավտորիտար կամ տոտալիտար համակարգում կարող են լինել ազատ քաղաքական միավորներ։ Կարծում եմ պատասխանը ակնհայտ է, ոչ։ Նման համակարգում կարող են լինել իրապես ընդդիմադիր ուժեր։ Կարծում եմ ոչ։ Քաղաքական նման համակարգերում, ավտոիտար կամ տոտալիտար համակարգերում քաղաքական միավորները, որոնք այսպես ասած հայտարարվում են որպես ընդդիմադիր, իրականում այդպեսին լինել չեն կարող։ Մենք չենք ունեցել եւ չունենք ընդդիմություն այս 30 տարվա ընթացքում։ Մենք ունեցել ենք ընդդիմադիր կեցվածքով, հայացքներով ազնիվ մարդիկ, բայց որպես ինստիտուցիաներ չենք ունեցել, որովհետեւ անհնար է քաղաքագիտական հասարակ տեսության մեջ նկարագրված երևույթ է, չի կարող այդպիսի բան անել, եթե ավտոիտար կամ պետությունը ավտոիտար կամ տոտալիտար է, դրա պետությունը ուղղակի բացառվում է ժողովրդավարական ինստիտուտի արկայությունը, ինչպիսին ընդդիմությունն է, որպես համակարգ։ Հետևաբար, եթե մենք ուզում ենք քաղաքական համակարգը իրոք առողջացնենք, մենք ի վերջո պետք է սկսենք նրանից, որ այն բոլոր քաղաքական ուժերը, ովքեր պաշտոն իշխանավարել են թե ընդդիմության տեսքով, թե զուտ իշխանության տեսքով, ուզուրպատրի տեսքով, պետք է անցնեն ֆիլտրերով, պետք է ասենք արդարադատության և արդարադատության ֆիլտրով։ Ասեմ ավելին, 18 թվականի համապետական ընտրություններին հանրապետական կուսակցության առնվազն, հանրապետական կուսակցության մասնակցությունը պետք է բացառվեր։ Միջդեռ մենք տեսանք, որ հանրապետական կուսակցությունը մասնակցեց ժողովրդավարական ընտրություններին ձևի մեջ, բայց իր մասնակցության փաստույժով արդեն դարձրեց ՀՀԿ ժողովրդավարական, որովհետև մասնակցությամբ նա փաստորեն ինչ ստացվեց, մենք ընդունեցինք, որ մենք այդ պետության զավթիչների իրավահաջորդն ենք կամ շարունակում ենք այդ նյութրավահանությունը, և ի վերջո իրավահաջորդության դաշտում։ Մենք այսօր ունենք, այսօր նոր ասվեց նորից նրա այդ մտքի մասին, մենք ունենք սահմանադրություն, որը հակա ժողովրդավարական է, որը ընդունվել է բացարձակ, մենք գիտենք ոնց, առանց մանրամասնելու, բոլորս դա գիտենք դա ոնց է եղել։ Մենք հիմա կուսակցների մասին օրենք ենք ուզում մշակենք, որ ինչ անենք, ինչ խնդիր լուծենք։ Մենք եթե մենք չենք ձևավորել նպատակները, ինչ խնդիր ենք լուծում, ինչպիսի պետություն ենք ուզում ունենալ, մենք ինչ կուսակցություններ ենք ձևավորում։ Մենք արդյոք ինքնախաղապահությամբ հիմա չենք զբաղվում։ Արդյոք այս լսումները, արդյոք դրա հերթական մի շարունակությունը չեն ինքնախաղապահության կամ ուսենյակում ծեղկատում անցնելու։
Սա ինքնախապեցության մի տարատեսակ է։ Պետք է ազգին դել եւ ասել, որ այո, նրանք պետք է այդ կուսակցությունը, որը որ զբռնա զավթերի իշխանությունը, պետք է այլևս արգելվի որպես այդպիսին։ Մյուս կուսակցությունը, ովքեր եղել են այս դարիճում, պետք է հասնեն այդ արդարության արդարադատության ֆիլտրերով։ Հիմա ունենք դնեք վեթինգ, նրանում դնեք ացմային արդարադատություն, չգիտեմ, ինչ կդնեք, խավարան, ինչ ուզում եք դրեք անունը, միևնույնն է։ Այդ մարդիկ պետք է մարդիկ եւ ընդհանուր համակարգերը պետք է հասնեն ստուգում եւ վերստուգում, ընդհանուր իլյուստրացիա։ Քանի դեռ մենք քաղաքական միջավայրը ընդհանրապես չենք մարիազերծել, չենք ազատել տարբեր ուժային կենտրոններից կառավարվող մարդկանցից, տարբեր խմբային շահեր սպասարկող, որոնք այդ խմբային հանցավոր խմբային շահեր սպասարկող անձանցից, որոնք սպրդել են նաև վստահաբար, ուղղակի մենք հիմա չգիտենք դրա մասին, որտեղ այդ անհրաժեշտ գործընթացները չեն անցել, որպեսզի տեսնենք, արդյոք այսօր էլ այս դանիջում կան նման մարդիկ, թե ոչ։ Մենք ունենք քաղաքական հիվանդ համակարգ, մենք ունենք հասարակություն, որը բացարձակապես չի վստահում քաղաքական համակարգերին, ինստիտուցիաներին, մասնավորապես կուսակցություններին, բացարձակ չի վստահում մեզ թերապևտությանը վերաբերվում, եւ ընդհանրապես նրանց դիտարկում է որպես իշխանության մոլուցքով տարապող մարդկանց, որովհետեւ իրականում ճիշտ էլ անում է, որովհետեւ այս ամբյոնը դարձել է ինքը նպատակ, որովը մեկը չի հասկանում, որ այս ամբյոնը ընդամենը գործիք է, դարձել է ինքը նպատակ բոլորը, այսպես ասած, ընտրություններից առաջ մեկը մարաթոնյան վազքով, մեկը սպրինտերի վազքով փորձում է հասնել այս ամբյոնին, չի լինի այդպիսի բան։ Դա աննորմալ երևույթ է։ Քաղաքական ուժերը պետք է իրենց գրանցման պայից, ընդ որում նշեց բանախոսը, կներեք երկու, չի, ես մի քիչ ժամանակը մի քիչ չարաշահում եմ, բայց այստեղ կարևոր միտք եմ ուզում նշեցնել։ Մենք քաղաքական բազմազանությունը, բազմակարգությունը չեն կարող ապահովել սահմանափակումներով։ Ի վերջո գրանցման պայից սկսած նրանք պետք է լինեն ազատ մոտեցումներ, ուղղակի հասարակ մոտեցումներ պետք է լինեն գրանցման ընթացակարգի մեջ։ Մարդիկ եթե ունեն քաղաքական քաղաքացիական զբաղվելու ցանկություն, պետք է ազատորեն զբաղվեն դրանով։ Պետք է երկու մարդ որոշել է զբաղվել քաղաքացիական, պետք է գնալ, դինի եւ գրանցվի շատ պարզեցված կարգով։ Եվ բնական ընտրության եղանակով ժամանակը ֆիլտրի, ով կմնա այդ քաղաքականության մեջ, ով ասելիք ունի, ով ոչ։ Թող հասարակությունը ինքը որոշի։ Այստեղ եթե այնչից քաղաքականությունը կամ կուսակցության ժողովրդին վերադարձնելու կամ ինչպես ասեք, պարոն Զուրադյան, շատ լավ ձևակերպում արեցիք։ Տալ, տալ, այ ժողովրդին տալ, ասեմ, ես հասկանում եմ այդպես։ Հնարավորություն տալ յուրաքանչյուրին մասնակիցը դառնալ իր պետականության կառավարմանը, մասնակիցը դառնալ եւ իրենից կախված է եւ իր ունակությունները ներդնել այդ գործի մեջ, եւ քաղաքականությամբ իրոք պետք է զբաղվեն լավագույնները, ազնվագույնները։ Այս մտայնությունը, որ քաղաքականությունը դպորնակություն է, կներեք արտահայտությանը համար, քաղաքականությամբ զբաղվում են անազնիվ մարդիկ, սա արմատավորված է։ Եթե ուզում եք մի բան կարգավորեք, պետք է փոխել այս բեքգրաունդը, այս բացական նախադեպը։ Եվ մի բան էլ վերջնա, վերջում ամփոփելով, ես նորից եմ հորդորում այսօր քաղաքական մեծամասնությունը կազմող քաղաքական ուժին լրջագույն ձևով սկսեք մտածել այս ամենի մասին, սկսեք մտածել եւ սկսեք գործել, վերջապես նախաձեռնեք այդ գործընթացը, սահմանադրական ժողով հրավիրելու գործընթացը։ Մենք սահմանադրություն չունենք եւ չենք ունեցել, մենք սահմանադրական կարգ չունենք Հայաստանում, մենք չենք ձևակերպել, թե մենք ինչ պետություն ենք եւ ինչ ենք ուզում եւ ուր ենք գնում, առօրյա խնդիրներ լուծելով հարցը չի լուծվի։ Նախաձեռնեք այդ գործընթացը, սկսեք վերջապես անցնային արդարության գործընթացը եւ ի ոչ գործը կկազմեն, սկսեք կիրառել հակառակ պարագայում ունենալու ենք ինչ ունենք։ Ես կարող չեմ անում, ես ասում եմ այն ճշմարտությունները, որոնք շատերը չեն ուզում ասեն կամ չեն բարձրացնում։ Մենք քանի դեռ չենք ինքնամաքրվել բոլորս, չենք անցել այդ ինքնամաքրման ճանապարհով, եւ չենք իրապես, հա, ամեն մեկը չի հասկանում, չի պարզել իր համար իր ընտրողները իրապես ովքեր են։ Մենք վստահության հարցի վստահության մեծ պակաս ենք ունենալու, վստահությունը չի վերելու որևէ լավ բան, թունավոր ծառից թունավոր պտուղներ են առաջանում։ Մենք ունենք թունավոր ծառ, թունավոր արմատներով, թունավոր ծառից թունավոր պտուղ, այս սկզբունքը հիշեք եւ փորձեք այս թույնը մաքրել, առողջացնել հասարակությունը ընդհանրապես եւ քաղաքական համակարգը մասնավորապես։